Սուրբ Գրիգոր Տաթևացի դատավորի គիրակի մասին դարձյալ նույն բանի մասին մի քաղաքում մի դատավոր կար աստծութ չեր վախնում եւ մարդկանցից չեր աչում շատերը այս հրակի խոսքերը աստուն են վերագրում որովհետեւ նա է բոլորի իշխանն ու դատավորը իսկ քաղաքն աշխարն է քանի որ նրանoman չի երկընճում մեծագույնից Որով էտեվ ոչ փոքրնանից ավելի մեծ չէ եւ ի՞նչի համաճում ցածրերից։ Խոսքը առաջ տանելով դատավորին Անիրավեյան անվանում, իսկ աստված արդար դատավոր է, ոստի առaki խոսքը չի պատշաճում ասցուն։ Եվ ոմանք ասում են, թե մարդկանց համար հրեշտակներն են իշխաններ եւ վերագացուներ կարգված։ Սակայն հրեշտակները спаսարքող խոքիներ են, իսկ առաքյալները մարդկանց спаսավորելու եւ ապահովանելու, եւ ոչ թե նրանց պատժելու համար են։ Միմասնասում են, թե աշխարհի դատավորներն ու իշխանավորները, ինչպես նաեւ ազգերի թագավորներն են անիրավությամբ դատաստանանում, սակայն այս էլ ճշմարիտ չէ, որովհետեւ նրանցից ո՞վ է, որ ոչ Աստուծո՞ւ է վախենում եւ ոչ էլ մարդկանցից է համաճում։ Իսկ ոմանք ասում են, թե քաղաքի եկեղեցու հոգևոր առաջնորդն է դատավորը, սակայն նրանք անիրավ դատավորներ չեն, քանի որ երկընչում են Աստծոց։ Այլ այս արագի խոսքը ասվում է յորական ջուր մարդու համար, որ Աստուք օգնից շնված քաղաք է, ըստ այն խոսքի, թե Աստծո ընդանի տաճար եկդոք։ Իսկ դատավորը միտքն է, ճշտամիները մարդու հոգին եւ մարմինը սիրա մերն է լասվում է թե մի քաղաքում մի դատավոր կա արդ քաղաքը մարդն է նախ ըստ համեմատության երկրորդ ըստ արավելության ըստ համեմատության կարգն այսպես է ինչպես որ մի տեղում հավաքվում են օ քաղաք շինում որเปզի միմյանց կարիքները լրացնեն վաճառականների պետքերը արեստավորները արեստավորներին ուսմոնքով Այսպես է նաև մարթը՝ միտերեն հավաքված հոգին եւ մարմինը, զգայարաններն ու միտքը, եւ սրանց նման եւ ոչ նման բոլոր մասերը, որ օգնում են միմյանց։ Որովհետեւ մարմինը սпасավորում է հոգին, իսկ հոգին շարժում է այն։ Միտքն սոցանում է, իսկ զգայարանները ծառայում են, եւ այսպեսով օգնում են միմյանց։ մի Gerdinnen kam inbeszvor khagakh Paris meroderner uni bnakičner yev iškhaner tntesutyun yev harastutyun einbesel martni prev Parispuni ir marmine iprev derner zgaeranner bnakičner hokin iprev iškhanavorner mitk' esk iprev zinvordner tsankutyun nu tsasoma eskunetsvatski harastutyunernen havate խույսը եւ սերը որոնք գերագույն եւ աստվածային արագինություններ են ինչպես նաեւ խոհեմությունը արիությունը ողջախոհությունը եւ արդարությունը որոնք ստացական արագինություններ եւ հոգեոս ունեցվածքներ են և ինչպես որ թշնամիների եւ սիրելիների համար քաղաքի բոլոր յելկերն ու մուտքերը դրան միջով է, այնպես էլ մեր միջով է բարի եւ չար գործերի յելկն ու մուտքը, որ հինգ զգայարաններով են լինում, այսինքն աչքերով, ականջներով, բերանով, հոտոտելիքով եւ բոլոր շոշափելիքներով, ձեռքերով ու ոտքերով։ Քանի որ սրանցով ենք մեղք գործում, այսինքն աչքով գեղեցիկ բաներ ենք ցանկանում, Ականջով հեշտանում, հոտոտելիքով ցուլանում, լեզվով սուրք խոսում եւ ծերանով ագահիպես ուտում եւ խմում։ Ձերքով զրկում եւ վնասում ենք, եւ բոլոր անդամներով մեղք կանում ու ցուլանում ենք՝ վատ տարհեշտություններով, դառնալով մեղքին ծարայող մարդ եւ կորստի անորթի։ Ես երբ ցանկանանք յետ դառնալ մեր մեղքերից, հենց այս զգայարաններով ենք բարին գործելու։ Կանեվոր աչքով արտասվելու ենք, ականջով լսելու են քո հյոգևոր երգեր, բերանով հեցეცալու եւ լեզվով մեր մեղքերը աստոն խոստովանելու, ձերկերով աղքատներին ողորմություն են բաժանելու եւ մարմինը չարչարելու ենք ծախքով, աղոտքով եւ տքնելով։ Այսպեսով բոլոր բարեգործությունները զգայաներով դռницներս են մտցնելու։ Այս ամենը քաղաքի համեմատության այն, ինչպես որ ասվեց՝ «Մի քաղաքում մի դատավոր կա»։ Իսկ մարթը քաղաքը կոչվում ըստ արավելության եւ սրա պատվականությունը մեծ է նախ որ քաղաքը մարթու ձեռքի գործն է իսկ մարթը աստուծո երկրորդ որ քաղաքը մարթու բնակության վայրն է իսկ մարթը աստուծո ինչպես քաղաքն է քաղակի մեջ երրորդ քաղաքը հողի պատկերն է իսկ մարթը աստուծո չորրորդ քաղաքը անկենթան է իսկ նա կենթանի 5. այս քաղաքը ապականացու է իսկ այն անապական հոգով 6. քաղաքը իր ամեն ինչով մարդու համար է իսկ մարդը աստծո 7. քաղաքի բարութիունն ու փարքն անցավոր են իսկ մարդունը մշտընջնավոր 8. ավերված քաղաքը կարող է ովևէ մեկը վերակառուցել իսկ քանդված մնությունը որ աստված է ստեղծել վերանորոգվում է հարութիամբ 19-րդ. Մեծնայև քanakkոսիամ քանզի խաղակը տեղ տեղ է, իսկ մարտը արևելքից արևմուտք է եւ այլն։ 10-րդ. Խաղակի տեղը խոնար երկիրն է, իսկ մարտու խաղակինը երկինքն է բարձունքներում եւ նա խաղակից է հրեշտակներին։ Այսписով հայտնի է թե ինչպես է մարտը նման խաղակին։ Իսկ այս խաղակին աթար դատավոր կարկեց միտքը արտարութիամբ քննող եւ տանջող որովհետեւ ուր որ բողոք կա քննում եւ որոշում է ճարնու բարին միշտ փախչում է ճարից եւ հետեւում բարուն իսկ եթե սխալվելով ընկնի ճար գործերի մեջ այն ժամ խղճմտանկը կը ճարչարի ու կտանջի նրան որ պես հանցavorի եւ ըստ դավթի մնում է դառը տրտմության մեջ դիշեր ցերեք շրջեցի վրճտացած կան զի հոգից լծվեց տանջանքներով ինչպես եսայը մարկան ասաց ամբարիշտներ նուրախություն չեն տեսնելու ասում է ամենակալտերը այսինքն հոգևոր ուրախություն։ ազգերի դատավորները 4 ձևով են կեցում դատաստանները՝ տգիտության բ կամ կաշառքով, վախենալով կամ երեսպաշտությամբ։ Իսկ Միդքն արթար դատավոր է հոգու եւ մարմնի համար եւ սրանից ոչ մի շեղվածություն չունի, որովհետեւ Միդքը իմաստուն է եւ ունեցածքի անկարոտ այս պատճառով էլ անկաշառ է, է եւ նրանց իշխանը այս պատճառով էլ չի երկընճում։ Եվ քանի որ արթար է, դրա համար էլ որովեւե ակնկալություն ունի, հապա ուրեմն արթար է դատում դարcial միշտ նրանց մեջ է եւ նրանց գործը գիտի ուստի վկայի կարիք չունի որովհետեւ արդար է դատում ինչպես ասաց Հովանեսնիր ընդհանրական թղթում իղբայրներ եթե մեր մտքերը մեզ չդատապարտեն համարցակություն կունենանք աստծո առաջ որովհետեւ միտքը վկա է մեր ճտության ու ճշմարտությանը սրանից չենք կարող ծածկել մեր մեղքերը սա ամեն ժամ մեծ է որբես ուսոցիչ եւ խրատող Սրանից ենս սովորում եւ խրատվում, որովհետեւ կատարյալ է, որի համարել ասած, մի քաղաքում մի դատավոր կա, աստուծ չի վախենում եւ մարդկանցից չի ահաչում։ Որովհետեւ փակտեղում է, որ որևէ մեկը նրան չի տեսնում, այդ պատճառով էլ մարդկանցից չի ահաչում, իսկ որ աստուծ չի վախենում այն պատճառով է, որ նա իշխանությամբ ազատ է եւ ոչ թե цаրա։ Եվ եթե որևէ մեկնassi թե ինչու են ազատ կամքով ինչու աստված մեզ հարկելի տակ չստեղծեց որเปզի չկարողանանք մեղանչել այս բիսիներին առաքելական սաստող խոսքով կասենք թե միթը կավը կասի բրուտին թե ինչու այդպես ստեղծեց իրենց և նորից որ բոլոր բանականները ակամա ազատ կամք ունեն, որովհետև բանականության հետ ներս է մտել նաև ազատ կամքը, որովհետև բանականությամբ խորում և ընտրում ենք Չարնոբարին, art, որոնք որ խորում և ընտրում ենք իշխանենք գործով, իսկ եթե ոչ, պարապ տեղնենք խորում։ Ուրեմն, քանի որ բանական ենք, ապա ակամա ապարտադրված ենք լինել անձնիշխան։ Եվ քանի որ ստեղծված ենք ակամա փոփոխական ենք, որի պատճառով մեր ազատությունն էլ փոփոխական է, այսինքն տատանվում է բարու եւ չարի միջև։ Ահա, Այսպիսին է մեր ազատությունը այս կյանքի ճանապարհին։ Իսկ աստված ազատ եւ անզնիշան է, նա եւ հեշտակներն ընтряալների հոգիները, չնայած որ չեն կարող ճարի կգործել, որովհետեւ ընտրում են միայն բարին եւ միշտ խորշում ճարից։ Այս անում են ոչ թե անզերությունից, Այլ ազատ կամքով նմանապես եւ դևետն ունեն ազատ կամք, սակայն միշտ չեղվում են բարոց եւ ընտրում են չարը, ոչ թե ստիպողաբար, այլ իրենց խստասրտության պատճառով։ Տես, որ աստված մարդուն անձնիշկանություն եւ ազատ կամք է տվել, որเปզի ազատաբար ընտրի բարին, ինչպես արեցին հրեշտակներն ու բոլոր սրբերը, բայց մարդիկ այդ անձնիշխանություննի չարës գործադրելով նման women's Satanain, Andrelov Charnu Khorshelov Baruts։ Հետևաբար Աստված մեղադրելի չէ, որ բարիկ գործադրելու համար ազատ կամ քև անձնիշխանություն ապարկելեց, բայց նրանք այդ վերածեցին ցարիքի։ Կրկին անգամ մարդն անձնիշխանությամբ Աստուն է նման, աստայնումտե Աստված մարդուն ստեղծեց իր падկերով։ Իսկ եթե մարդ նազած եւ անձնիշխան չէ, ապա ուրեմն աստո պատկերը չէ։ Նորից եասվում, թե ինչ որ բարիկ անձնիշխանությամբ գործելը վարծտրելի է, իսկ ստիպողաբար նո հարկադրվածը վարծից զօրք։ Ինչպես որ ամբաններն ունեն խոհեմություն, արիություն, ողջախոհություն եւ արդարություն, սակայն չունեն վարծք, քանի որ բնության հարկադրանքն է եւ ստիպողական։ Իսկ ովքեր որ ասում են, թե ինչու է ազատ եւ անձնիշքան դարցանք, այլ բան չեն ասում, թե ինչու ճեղանք ամբանո աննման աստուն արանցվարծի եւ վաստակի։ Արդար դատավորը եւ ազատ միտքը, երբ գործում է կարգ կանոնով, մաքուր եւ անսխալ, զանազանելով ճարնո բարին, խորշելով ճարից բարին, կատարելով եւ միշտ աստարակյալի վերին բաների մասին խօրելով, որ Քրիստոս նստած է աստծո աճ կողմը ապանայվ հոգին իր հետ վեր է բարձրացնում եւ շունչը հոգուն կապելով եւ արյունը շնչին իսկ մարմինն ու զգայարանները նրանց մարտն ամբողջովին աստծո նման երկնային է դառնում մարմնով հոգով եւ մտքով միշտ բարին խորհելով եւ գործադրելով իսկ երբ միտքը բարի մտքերից այն ժամ այդ կարքը խախտվում է եւ առաջնային միտքը դառնում է վերջին Զգայությունը փապկանալով մարմնական հաճիքների հետ իր հետ կարშე տալիս մարմինը իսկ մարմինը արյունը իսկ արյունը շունչը որի հետ կապված էր շունչը հոգին իսկ հոգին միտքը եւ դառնում երկրավոր ու ախտալից մարմնով հոգով եւ մտքով եւ անznիշ կան միտքը գերվում է զգայություններից եւ ծառայում հաճիքներին խորելով եւ որոգայթ լարելով մարմնап ինչպես ասում է Տերը ով մեղքի գործում մեղքի ծառայ է։ Այն ժամանակ, ոսոխ մարմինը զորանալով մտքից հարցակվում է հոգու վրա, կեղեկելով ճարչարում են նրան ըստ իր կամքին նրա ունեցված քահարստահարելով եւ իրենը հարստացնելով։ Իսկ այն օդեւ հոգին այրիանում է Փեսաքրիստոսից, որովհետև սիրով աստուծո կամքը կատարելով Քրիստոսի հարսներ դարձել, սակայն երբ արհամարելով ատեց աստուծո օրենքները, անջատվեց գլխից եւ այրի դարձավ։ Մանավանդ որ շնացող եւ pornik է, որովհետև ինչպես գոյություն ունի մարդն ով շնություն կանայ եւ հոգեւորը, ըստ այն խոսքի, շնանում է Երուսաղեմը եւ porնականում Սամարիան այսինքն քանի որ թողեցին իրենց Տեր Աստուծուն եւ երկրպագեցին կորքերին այդպես է եւ հոգին երբ թողնում է աստուծո կամքը այրիանում է այսինքն բարի գործերից անզավակ եւ անպտուղ է մնում կրկին անգամ այրի է այսինքն անտեր եւ անխնամակալ կամ այրի է այսինքն լքված իր ամուսնուց եւ ատելի եւ ամենտեսակի բարիք pakasում է նրանից Եվ այրին գալիս էր նրա մոտ եւ ասում Իմ ոսոխի դեմ իմ դատətես, այսինքն հոգին գալիս էր դատավոր մտքի մոտ եւ թախանձում նրան դատաստան տեսնել թշնամի մարմնի նկատմամբ, քանի որ անիրավ է եւ զրկում է իրեն բարիքներից եւ հերացնում է աստծո կամքից։ Իսկ Միտկը մարմնի հետ հեշտանալով ոչ կամենում է լսել հոգուն եւ ոչ դատել, որի պատճառով էլ անիրավ դատավոր է կոչվում եւ քանի դեռ մարմինը մեղքերով հեշտացած է, չի կամենա դատաստան կայացնել։ Բայց հետո սթափվելով ասում է. եթե բարեկամության համար չեմ անում, սակայն թախանձանքի պատճառով նրա դատը տեսնեմ, որเปսի ինձ չհังգստացնի։ Այսինքն խղճմտանկը քննադատում է մթքին անիրավության համար։ Այն ժամանակ Միտքազգչալով դարձի է գալիս եւ Արթարդատաստան տեսնում, այսինքն ապաշխարությամբ եւ զեղչմամբ հրաժարվում է մեղքերից եւ հանգիստ գտնում խղճմտանկով։ եւ անիրավ դատավորն իր զեղչման եւ ապաշխարության միջոցով դառնում է արթարդատավոր այսպես եւ աստված դատկանի նրանց որոնք գիշեր եւ ծերեկ աղաղակում են լսեցեք սարսրելի խոսքս եւ հասկացեք թե ով է աստուն աղաղակողը եւ նա իլ ելնում է վրեժ քնտրության այսինքն մեր բարի գործն է որ հարստահարվում է չար գործերի կողմից Եվ դարձյալ մեր պահապան հրեշտակներն են դժգոհելով աղաղակում Աստծուն, որ բազմացան մեր մարդկային ճարիկները, եւ նորից մարդկանցից հարստահարվածներն են աղաղակում Աստծուն, ըստ այնum թե ձեր կողմից զրկվածն աղաղակում է, եւ հնձվորների բողոքը հասավ ամենակալ տiroճ ականջին։ Եվ նորից բոլոր տարերքներն են, որ մեղանչում են, այսինքն երկինքն ու երկինքն աղաղակում են Աստծուն ինչպես սոդոմայեցիների ժամանակ ըստ այն խոսքի որ ասաց թե ըստ նրանց աղաղակի որ ինձ վճարեցին որովհետև չկա ծածկան որ չհայտնվի ասում է Տերը Կանեվոր թե այստեղ, եւ թե հանդերձյալում բոլորն էլ մերկաբանվելու են եւ բացահայտ կանգնելու ահա որ ատյանի առաջ, որովհետեւ Աստված քննում է սրտերն ու երիկամները, այսինքն սրտի ծածուկ խորورتներն ու մարդու անգործությունը տեսնում է Տերը անզգամին մանկուսը դու միասը թե աստված չկա եւ ոչ էլ գործեր նկատող քանի որ աստված ամեն ինչ տեսնում է որովհետեւ աստված տեսնող է թարգմանվում նա ուղագի ողորմելով ներում է մեղավորներին որովհետեւ գիտի որ կապաշխարեն եւ կապրեն իսկ եթե դու ինչպես ասում է արաքյալը Արհամարում ես աստուծո ներողամտությունը, ապա կոընսիդեմ բարգությունից դիզում բարգության օրվա եւ աստուծո արդար դատաստանի հայտնության օրվա համար։ Որովհետեւ ով սիրում է մեղքը ատում է իր անձը, ասում է մարկարեն։ Եվ արդ լսեցեք եղբայրներ, թե ինչ էր դատավորը անիրավությամբ անում։ Աստուծ չեր վախենում եւ մարդկանցից չեր ամաչում։ Կանիվոր սրանք են որ մեղավորին դարձի են բերում այսինքն աստծո հանդեպ երկյուղնո ամոթამართքանցից որովհետև Տիրոջ երկյուղով ամեն ոգ խորշում է ճարից եւ ամոթահար լիներով հុសապում ենք ճարից որովհետև այս երկուսն էլ մարդու համար մեծ սանձեր են ինչպես ծիոսանձերով ուղղում ենք նրա ճանապարհը Եվ որտեղ որ սրանք չկան, ինչպես սանդարցակձի, որ շեղվում է ճանապարից, ամեն տեսակ վրոգայտների խորխորատներն ընկնելով, որովհետև հանդեկնությունն ու անամոթությունը բոլոր ճարիկների շտեմարաններն են։ Եվ արդ մենք պետք է երկընչենք Աստծոց եւ ամաչենք մարդկանցից, որովհետև ահա ուր է ընկնել կենթանի Աստծոյо ձեռքը։ Ենինչպես ինքը tern ասաց, եւ մի βαխեցեք նրանցից, որ մարմինն են սpanում, այլ դուք առավել βαխեցեք նրանից, ով կարող է գեհենի մեջ կորստիան մատնել հոգին եւ մարմինը, որի պատճառով է փրկում է Քրիստոս Իրանոնով մեզ եւ բոլոր հավատացյալներին հանիտենական քրագիտանջանքներից եւ իր ողորմությամբ արժանի է անջարելի ուրախությունների եւ անպատմելի ցնծության Քրիստոս Հիսուսի Մեր Տիրոջդ, որ օրհնյալ է, խոր և Սուրբ Հոգու հետ, հավիտյանս, ամեն։